Մանուկյան Production-ը և Գյումրու Ջազ Ակումբը ներկայացնում են։ Ջազի և Գյումրի նախագծի մեկնարկը տրված է։ Հայ ջազի լեգենդ Վահագն Հայրապետյանը և Նյու Յորք Երևան նախագիծը Գյումրիում։ Խմբի անդամներ Արի Ռոլանդը, Զեյդ Նասերը և Քեյթ Բալան համերգով առաջին անգամ են այստեղ, այսպիսով ազդարարելով ջազ երաժշտության լիարժեք վերադարձը արվեստների ու արհեստների քաղաք՝ Ջազի և Գյումրի նախագծի շրջանակներում։ Տեխնիկապես այս ընթացքում մեզ աջակցեցին Eldorado Electronics-ը և Complendo։ Մեր մասին ռադիոլսողներին պատմեց Radio High Gyumri-ն։ Ինտերնետում մեր մասին ինֆորմացիա տարածեցին HiFanata և Bravo.am-ը։ Ամբողջ օրը մեր կողքին գտնվեց ու նկարահանեց մեզ SH Production-ը։ Օկտեմբեր կինոթատրոնի դահլիճում կատարվում են երեկոյան համերգի վերջին նախապատրաստական աշխատանքները։ Խմբի անդամներից Արի Ռոլանդը ափսոսանքով խոստովանում է, որ շուրջ 13 տարի առաջ, երբ առաջին անգամ էր Գյումրիում, չի հաջողվել համերգով հանդես գալ, և այսօր երաժիշտները ցանկանում են գյումրեցի ջազի սիրահարներին իսկական տոն պարգևել։ Ես շատ ուրախ եմ, որ Գյումրիում եմ։ Այստեղ եղել եմ շուրջ 13 տարի առաջ, 1999 թվականին։ Հիանալի է, որ կրկին այստեղ եմ։ Պատրաստվում ենք նվագել ամերիկյան դասական ջազ, ինչպես նաև մի քանի գեղեցիկ հայկական երգեր, որոնց մասին մենք խոսել ենք Վահագնի հետ։ Հուսանք, որ հանդիսատեսը կվայելի գեղեցիկ երեկո։ Մինչ երաժիշտները դահլիճում զբաղված էին սպասվող համերգի փորձերով, դրամարկում մնացած բառացիորեն վերջին տոմսերը գտնում են իրենց ուշացած տերերին։ Սա ոչ միայն ուրախալի, այլև անսպասելի է, չի թաքցնում իր զարմանքը ջազի և Գյումրի նախագծի կազմակերպիչ Մկրտիչ Մանուկյանը, ում համես սպասելիքները առավել քան արդարացված են։ Ես էլ հետ էպես մտավախնում էի, որ տոմս չէր վաճառում, բայց Պարկաստով նորմալ է, այսինքն սպորտ ցույց տվեց, որ նման բան չի եղե, որ կանգամ լավ չի պրոպագանդվե։ Ես հիշում եմ, եկել են ինչ-որ ջազ խմբեր, ամերիկյան տեսմանատ ունել է մեր հրապարակում կազմակերպել մի քանի ամիս առաջ, հատ պրոֆեսիոնալ ջազ համերգ, անվճար, ուղղակի ճիշտ չեմ պրոպագանդել, կոնկրետ ես այդ օրը միամիտ եմ հանգարձակի թատրոնի շենքի դիմաց հանձնելով, տեսել եմ, որ ջազ համերգ կա, փորձ ցույց տվեց, որ պետք է լավ պրոպագանդել, ճիշտ աշխատել և հաստատ ճողորդը կգա։ Ջազը կոմերցիոն երաժշտություն չէ, սա հոգեվիճակ է, փիլիսոփայություն, որն ունի իր կոնկրետ լսարանը։ Ճաշակը չեն թերադրում, սակայն պետք է տալ ընտրության հնարավորություն այն լսարանին, ով ի վիճակի է գնահատել բարձրորակ երաժշտությունը։ Ավելի պարզ ասած, հաճախ մարդ օրինակ ջազ չի սիրում միայն այն պատճառով, որ այս ոճի երաժշտության հետ առանձնապես առնչություն չի ունեցել։ Պետք է կարողանալ նաև ճիշտ մատուցել ջազը, սրանից է կախված ու կնդրի հետաքրքրությունն այս ոճի հանդեպ։ Այս նպատակով մինչ համերգը համաշխարհային ջազի կենդանի լեգենդները նախ և առաջ ցանկություն հայտնեցին ծանոթացնել տեղի երիտասարդությանը երաժշտարվեստի ամենաիմպրովիզային ճյուղի հետ, ոսկի փոխարեն երաժիշտներն ընտրում են գործը։ Thank you.
տարբերություն դասական երաժշտության, որտեղ առաջնային երաժշտական կուր կառուցվածքն ու ստեղծագործությունն է, ջազում կարևորը կատարումն է։ Այստեղ թեև ներկայացվում է մեկ ստեղծագործություն, բայց միաժամանակ հնչում է կատարողներից յուրաքանչյուրի անհատական ստեղծագործությունը։ Երաժիշտներից ամեն մեկն անցել է համաշխարհային ջազի մեծ դպրոց։ Վահագն Հայրապետյանին եւ ամերիկացի ջազմեններին միավորում է նախ եւ առաջ երաժշտությունը, սակայն ոչ միայն։ Մեզ հետաքրքիր է, թե ինչպես ստացվեց, որ ձևավորվեց ձեր խումբը եւ ինչպես է հավաքվել այս խումբը։ Լավ, պատմեք այդ մասին։ Քանի որ ես ինքս տարիներ շարունակ Նյու Յորք եմ գնում ու գալիս եմ ու շատ լավ ընկերներ ձեռք բերեցի այդ տարիների ընթացքում, ինքս սովորեցի այնտեղ ահագին ժամանակ ու շատ լավ վարպետների մոտ, բոլորս նույն համարյա, նույն կարելի ասել նույն վարպետի մոտ ենք սովորել, մեծագույն Բարի Հարիս դաշնակահար կա, որը մեզ բոլորիս դասատրել, ինձ էլ իմ բախտը բերի լավակյուրս իրա մոտ եմ ու այդ միջոցով ես ծանոթացա Արիին, հետո Զեյդին, հետո Քիթին ու տենց միաս մեր կապը տենց ստեղծվեց, իրանք շատ հաճախ են գալիս Հայաստան։ Շնորհակալ եմ ածված ճանապարհը դեպի Երևան։ Ամեն որ ճանապարհը բացել ինձ դեպի Երևան, այո։ Ջազմենները խոստովանում են, որ շատ են կապված Հայաստանին ու հայկական մշակույթին։ Բարձր են գնահատում հայերի նվիրվածությունն իրենց արմատներին ու ավանդականը պահպանելու ձգտումը։ Թեև միայն Զեյդն Ասերն է խոսում հայերեն, սակայն խմբի մյուս անդամները գտել են հայերեն արտահայտվելու իրենց ուրույն տարբերակը։ Հայկական երաժշտություն նվագելու համար պետք է հասկանաս ու ընկալես հայի հոգին։ Ինչն այս ամերիկացիներին ավելի քան հաջողվել է։ Ասեմ, ես ուզում եմ շնորհակալ լինեմ, որ կազմակերպել է Մանուկյան Production-ին եւ երիտասարդության, ովքեր որ մասնակից են, ասեմ, որ ես ինքս ջազ եմ սիրում եւ ջազը ինքը ինձ խաղաղեցնում է, հանգստացնում է, տեսակ ոնց որ օրվա հոգսերից քեզ անջատի։ Ինքը ջազը ունի այդպես, ինձ վրա համենակարծես այդպես տպավորություն է տալիս։ Իսկ այսօրվանը շատ ավելի հետաքրքիր էր, որ ես չէի սպասում, որ կարող է այդքան հումորով վերաբերվեն ջազին, այսինքն իրենք այդ որ ասեց ախմախ բաներ անենք, հա, դրա մեջ շշմելու բան կա, թատրոն կա, իսկական թատրոն։ Եվ հետաքրքիր է նաև, որ անգամ այնքան հումորները շատ էր, որ անգամ Ամանթելլոն նվագեցին եւ ջազային մշակումով եւ այնը, որը շատ հետաքրքիր էր։ Ամենայն դեպս ողջունում եմ։ Գիտեք, ինչ շատ զարմանալի էր, որ կոնկրետ Նյու Յորքի ժամանած ամերիկացիները նվագում են մեզ, մեր համար արդեն, չգիտեմ, շատ հաճելի երաժշտություն, հայկական երաժշտություն, Սիրունիկ, Նախշունիկ, Կակավիկ, Տեկուզը, շատ զարմանալի է, ես շատ ուրախ եմ, շատ բարձր էինք տրամադրությունն իմա, բարձրացավ մեկից։ Ուսանողները ոգևորված են ու ջազմենների հետ հավասար մասնակցում են երգի կատարմանը։ Սա է իսկական ջազ երաժշտությունը, որը չի ճանաչում սահմաններ ու ազգություն։ Ասել է, թե Գյումրիում ունեն ունկնդիր, ով սիրում ու գնահատում է ջազը։ Իսկ ինչ ջազ առանց իսկական ջազ կլաբի։ Հենց այստեղից պետք է սկսել, երբ խոսում ենք ջազը եւ Գյումրիի նախագծի մասին։ Հյուրերը Գյումրիի ջազ ակումբի մասին լսել էին, մնում էր միայն անձամբ գնալ տեսնել, ինչն էլ արեցին առանց երկմտելու։ Ակումբը երկար պատմություն չունի, սակայն որպես ձեռքբերում կարևոր է նախ Գյումրի քաղաքի, հետո նաև իր կազմակերպչի համար, հատկապես այն դեպքում, երբ Գյումրին ոչ վաղ անցյալում ունեցել է ջազի գեղեցիկ ավանդույթներ։ Ջազմենները մասնագետի աչքով են նայում նոր ստեղծագումին։ Շատ, իսկական ճիշտ ջազ կլաբի չափը։ Չափը պետք է շատ մեծ լինի ու մարդիկ, ովքեր որ գալիս են երաժշտություն լսելու, ավելի շատ կենտրոնացած են երաժշտության վրա ու ավելի շատ կենտրոնացած են ատմոսֆերայի վրա, ոչ թե մենք լավ ընդհանրենք վերանորոգության ու ցենք թանգ ինչ-որ թանգանոց աթոր սեղանների, ու պետք է մարդը հանգիստ զգա իրան ու այս չափը, որ սենց քիչ են, դա էլ լավ, որտեղ ավելի հեշտ է կենտրոնանալ։ Մենակ մեզ համար շատ հետաքրքիր կներ մի օր ուղղակի սենց նվագել է սենց ես կվարցետով։ This club would be a great
Այստեղ շատ հարմար է, շատ լավ տեղ է ջազ նվագելու համար։ Սև փոքրիկ վայր, որտեղ մարդիկ կարող են իրար մոտ լինել, նստել, զրուցել։ Հույս ունեմ, որ մարդիկ կլսեն այնպիսի երաժշտություն, այնպիսի երգեր, որ նախկինում չեն լսել, և դա շատ կոգևորի։ Ակումբում ավելի անմիջական ու հանգիստ մթնոլորտում կիսվում են տպավորություններով և մտքերով։ Յուրականչուրն կնդիր ինքնատիպ է։ Եվ լինի դա ջազ, թե այլ ոչ, երաժշտությունը բոլորին և միաժամանակ յուրականչուրին հասանելի դարձնելու համար անհրաժեշտ է կատարել ամբողջ հոգով։ Ես այս համերգով շատ ոգևորված եմ և ուզում եմ այս քաղաքի մարդկանց համար ամերիկյան ջազ նվագել, Արմսթրոնգից, Ջոլի Փարքերից, սակայն առավել շատ ոգևորված եմ հայկական երգերի մատուցումից, քանզի դրանք այնքան գեղեցիկ են, երաժշտությունն այնքան տրամադրող, պարային է։ Մի խոսքով, այս ջազորը հոյակապ օր է մեզ համար։ Yeah, every time you're hearing a new music, maybe at first it is new to you, so it's Առաջին անգամ, երբ լսում ես այդ երաժշտությունը, այն արտասովոր ու եզակի է թվում քեզ, բայց որ փորձում ես էլի ու էլի լսել, այնքան ռիթմիկ է, որ ուզում ես սպառել։ Ինձ համար գերագույն հաճույք է նվագել հայկական երաժշտություն։ And it makes you want to dance, and it's so exciting. So for me it's just a great pleasure to play. Այն ինչ արդեն կա այս նախագծի շրջանակներում հսկայական աշխատանքի արդյունք է։ Ու թեև լեգենդար հայ ջազմեն Վահագն Հայրապետյանը այնքան էլ ճիշտ չի համարում հայկական ջազ երևույթի մասին խոսելը, թողնելով այն քննադատներին, սակայն չի խուսափում օգտագործել այս տերմինը ճիշտ ժամանակին և ճիշտ տեղում, կոչելով իրեն իրենց անուններով։ Ես շնորհակալ եմ ու երախտապարտ եմ այն մարդկանց, ովքեր որ կարողացան գլուխ բերել այսպես հեշտ բան չի։ Շատ ինքը դժվար բան է, կարող է տենց թվում է ամեն ինչ, որ երբ որ ամեն ինչ շատ լավ կազմակերպված է ու շատ որակով, կողքից շատ հեշտ նայում, ասում եմ, այս լավ է, պատրաստ է էլի արդեն ամեն ինչ, բայց ես շատ լավ գիտեմ, որ նույն մկրտիչը, իր թիմը, իր ընկերները, ինքն ու իր ընկերներն են արել, այդ էլ է ջազ, իր արածը, այդ նույնքը ասած հայկական ջազը նաև իր արածն է, իրան ավելի դուս գյումրվա ջազը, որտեվ ինքը իր ընկերներով հավաքված դրել են, ա դուս սուսպս նստել են իրար համար, ժպտում են, բան ականջի ձերով լսում են, ինչ եմ ասում, բայց այդ է, իրանք մի քանի ընկերներով հավաքվել են, այդ ջազը ինչ է, սեր է։ Ամերգին մնացել են հաշված րոպեներ։ Ամենաանհամբեր հանդիսատեսը հոկտեմբեր կինոթատրոնի սրահում կանգնած սպասում էր դեռ ժամ առաջ։ Այստեղ են նրանք, ում օգնությամբ հաջողվեց ծրագիրն իմի բերել։ Նման հիանալի գաղափարի շուրջ համախմբվելը այսօր անհրաժեշտություն է, Գյումրին ունի սրակարիքը։ Ասում են, ու չեն թաքցնում նաև անձնական հետաքրքրությունը պրոյեկտին։ Շատ հաղորդաշարը նկարել է Sesh Production-ը, բայց այս հաղորդաշարի տարբերվում է նրանով այս հաղորդաշարը, որ մենք նույնպես յուրահատուկ մոտեցում ունենք, այսինքն պարզապես չենք նկարում, պատվերը պետք է նկարենք, այլ մենք նույնպես հոգեպես կապվել ենք այս պրոյեկտի հետ, նախագծի հետ, որովհետև ինքը յուրահատուկ է նախև առաջ իր գաղափարով։ Գյումրիում ջազ, ջազի օր, առավել եւս, որովհետև Գյումրին մի քիչ ինչքան էլ գուզում ենք արձանալ խոսել, ջազ երաժշտությունով չի վարակվել։ Իսկ այսօր մարդ կա Հանզինես Մանուկյան Մկոյի, ով ուզում է վարակել Գյումրին ջազ երաժշտությունով։ Իսկ դա յուրահատուկ է, որովհետև երիտասարդությունը կունենան արդեն ընտրության հնարավորություն։ Մեր համագործակցությունը Մանուկյան Production-ի հետ ինքնաբուխ չստացվեց, ասեմ, որ տարիների ընթացքում համագործակցել ենք Մանուկյան Production-ի ղեկավար Մկրտիչի հետ, և սա համագործակցություններից մեկի պտուղն էր, արդյունքը։ Ասեմ, որ այն մշակութային բոլոր միջոցառումները, որոնք իրենցից որոշակի արժեք են ներկայացնում, միշտ ռադիոհայի դիտակետում են, և բնականաբար ջազ համերգների շարքը չէր կարող բրիպել մեր դիտակետից։ Սրանով էր պայմանավորված, որ ռադիոհայ ռադիոկայանը ստանձնեց ինֆորմացիոն հովանավոր որի այդ պարտականությունը, և վստահ եմ, որ հետագայում էլ կարողանանք համագործակցել, և այդ համագործակցությունը կտա ցանկալի և այն արդյունքները, որը սպասված է Մանուկյան Production-ի կողմից։ Ջազի և Գյումրին համերգաշարի հեղինակը մինչև տարեվերջ հոստանում է ևս երկու համեր, իսկ որպես ոչ հեռական նպատակ նշում հայ և համաշխարհային ջազի հանրաճանաչ այնպիսի դեմքեր հրավիրելու մասին, որոնց միայն անուններն արդեն շատ բան մասին խոսում։
ուղղակի մի նպատակ ունեմ, որ մի քիչ զարգանա ջազը Գյումրիում։ Հին ժամանակներում եղել են իմ ավակ ընկերները՝ Թակորյան Կուկուշը, Խաչատրյան Սուրիկը, նորից ջազ ակումբ են ունեցել, համերգներ արել են ջազ համերգներ, բայց դրանից հետո կարող է պետությունը արել, ես կոնկրետ տեղակ չեմ, բայց հիմա ես համերգաշարը ուզում եմ ամեն ամիս մեկ անգամ ջազ խումբ եմ հրավիրում Գյումրի և ջազ համերգները պետք է կանան Գյումրիում անպայման։ Թողնելով ծրագրերն ապագային, գնում ենք վայելելու ջազ։ Համերգը սկսված է, դժվար է ասել, բեմին գտնվողներն են ավելի բուրըն տարերքի մեջ, թե դահլիճում նստածները, սակայն մի բան անվիճելի է ու ակնհայտ, երբ կողմանի ձգողական ուժը երաժիշտներին, հանդիսատեսին ու ընդհանուր առմամբ ողջ համերգին տալիս է մի աննկարագրելի յուրօրինակություն։ Այն, որ իրոք գոյություն ունի ընկալման արվեստ, ակնհայտ է դառնում համերգի հենց առաջին րոպեներից։ Երիտադասական ջազի գլուխ գործոց թե հայկական մոտիվներով ջազային իմպրովիզ ունկնդիրը չի թաքցնում իր հիացմունքը։ Ըստ Վահագն Հայրապետյանի, կարևորը պետք է հասկանալ, թե ինչով է քո երաժշտությունը անփոխարինելի և թե ինչ է տալիս այն լսողին։ Եթե ունկնդիրը ուզում է դառնալ այդ երաժշտության մի մասը, նշանակում է գտնված են հարցի պատասխանները, իսկ երաժշտության հաջողությունը ապահովված է։ Ջազը յուրաքանչյուրին տալիս է այն, ինչ կարող են վերցնել նրանից։ Այստեղ հարկավոր է հիշել մի բան միայն. ջազի հիմքում ազատության գաղափարն է, ու թերևս չկա որևէ մեկը, ում համար այն անծանոթ լինի։ Այլ հարց է, թե ունկնդիրներից յուրաքանչյուրը ինչպես է ընկալում ազատություն կոչվածը։ Ասել է, թե արվեստի ընկալումը իրականում հաճույք է պատճառում միայն այն ժամանակ, երբ գոյություն ունի ընկալման արվեստ։ Բալան խմբի ամենաերիտասարդ անդամն է։ Մյուս ջազմեններից տարիքային զգալի տարբերությունը սակայն չի խանգարում հիանալ այս երիտասարդի տաղանդով։ Վահագն Հայրապետյանն իր հերթին կատակով ավելացնում է, որ Քեյթին տանելու են հայկական հարսանիքին նվագելու։ Կատակն իշտ տեղում, բայց որ երիտասարդ ամերիկացին կարողանում է ողջ դալիճը բռնկել հայկական պարային տակտով, մնում է փաստ։ Շատ այսպես մոդիկ եմ կանգնած այս համերգին, այսինքն կազմակերպիչները մեր ընկերներն են և տեղեկանալով կազմակերպվածության մակարդակի և նաև այն կատարողների, որոնք այսօր եկել են և իմանալով իրենց որակը, ցանկություն առաջացավ նաև հաղորդ լինել մշակույթի կամ արվեստի հաշճուղին ևս, որովհետև գիտեք, բազմաթիվ ուղղություններ կան արվեստի մեջ և ջազը արդեն համաշխարհային մակարդակով ապացուցել է իր արվեստի մշակույթի մաս լինելը և ինքը նաև շատ հետաքրքիր է, երբ որ ներկայացվում է բարձրաճաշակ։ Շատ տպավորված եմ, շատ տեղին էր այս ցուրտ մռայլ եղանակին, շատ լուսավոր տակ հանդիպում էր, շատ ինձ դուր եկավ։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին, որտեղ ջազ համեր կազմակերպել այս մակարդակի Գյումրիում շատ դժվար էր, Գյումրին գիտենք, որ հրապուրիչ քաղաքների ցանկում չէ, բայց Գյումրիում կա այդ լսարանը, այն փոքր մարդկանց խումբը, ով շատ սիրում է, շատ գնահատում է և կարիքը ունի, և այսօր մենք վայելեցինք պարզապես։ Ջազը սեր է ու ազատություն, եթե փորձենք երկու բառով բնորոշել այս երաժշտությունը։ Իսկ ստեղծագործ ու հարուստ ներաշխարհի տեր մարդու համար սրանք բարձրագույն արժեքներ են։ Սերն ու ազատությունը երաժշտական չշրջանակվող ձևաչափի մեջ փոխանցում են գյումրեցի ջազի սիրահարներին, հետ վերադառնալու ակնկալիքով։
Նիազը դուրս է եկել ակումբներից ու ջազմենի համար ակումբը մնում է այն վայրը, ուր նա միշտ վերադառնում է։ Համերգից հետո նախագծի հյուրերը նույնպես վերադարձան ջազ ակումբ, որտեղ եւ զգացին իրենց ինչպես տանը։ Պես այս ընթացքում մեզ աջակցեցին Eldorado Electronics-ը և Complendը։ Մեր մասին ռադիոլսողներին պատմեց Ռադիո Հայ Գյումրին։ Ինտերնետում մեր մասին ինֆորմացիա տարածեցին Hayfanata և Bravo.am-ը։ Ամբողջ օրը մեր կողքին գտնվեց ու նկարահանեց մեզ SH Production-ը։